Ադրբեջանցի է պայթել նաթեղում մահացել է Հերթական ադրբեջանցին է Պայթել Telegram-յան ալիքները հայտնում են, որ Ադրբեջանի քաղաքացի Իս마իլ Միխայլովը ծնված 1996 թվականին դիպչարակ ասետային զինամթերքին եւ Պայթել ստացված վնասվածքների հետեւանքով նա տեղում մահացել է։ Ադրբեջանական ԶԼՄ-ների տեղեկությունների համաձայն, ականի պայթյուններից մահացել եւ վիրավորվել է ընթանուր արմամ Պավելիքան 120 մարտ՝ ներառյալ թե քաղաք բնակիչներ թե զինվորականներ։ Հակամարտության գոտում հաջախեն միջադեպեր տեղի ունենում 2020 թվականի դեկտեմբերի 14-ին Աղդամում ականի պայթյունից մեկ ադրբեջանց երմահացել եւս երկուսը վիրավորվել են։ Հունվարի 1-ին Ֆիզուլու Շորջանոմ մի ադրբեջանց եր պայթալ ականի վրա նրա երկու ոտքերն ենն համահատալան։ են, Հունվարի 21-ին զինծարայող Ռաշադ Ջավադովն էր Ֆիզուլու Շորջանոմ պայթալ ականի վրա նույն նորա ճանապարաշինության աշխատանքնեի ժամանակ ականի վրա պայթալ էր 41-ամյա Ալիյար Օջակվերդիևը իսկ Ուբատլույում ականի պայթյունի արդյունքում մահացելა մայոր Մուխթարով Սարխան Պայթալ ականի վրա նրա 4 ոթքն ամպուտացրել էին։ Փետրվարի 3-ին երեք ադրբեջանցիներ պայթալային ականի վրա ֆիզուլիում վարանդա, նրանցից մեկը տեղում մահացել էր փետրվարի 7-ին, նույն շրջանում մեքենան պայթել էր հակատանկային ականի վրա, մեկ քաղաքացի զոհվել էր, երկու անհետ կորել։ Փետրվարի 19-ին <th>լիշ գյուղում էր պայթել մեկ ադրբեջանցի։ Փետրվարի 25-ին նման միջադեպեր ունեցել Ջրականում Ջիբրայլ, մարտի 3-ին Ագնայում Աղդամ, մարտի 15-ին նույն